Երիտասարդների կրթության հնարավորությունները բավականին լայնացել են, և շատերն ունեն հնարավորություն սովորելու տարբեր երկրների լավագույն համալսարաններում։ Սա նրանց տալիս է ոչ միայն մասնագիտական հմտություններ, այլև մշակութային բազմազանություն, գլոբալ մտածողություն և նոր կապեր։ Սամցխե-Ջավախեթի տարածաշրջանում ապրող և սովորող երիտասարդներն իրենց ուսումը շարունակում են Վրաստանում, Հայաստանի Հանրապետությունում, Ռուսաստանի Դաշնությունում և եվրոպական շատ երկրներում։ Հարցազրույց ունեցանք Հեշտիա գյուղի զավակ Ալեքսանդր Բադոյանի հետ, ով կրթությունը շարունակել է Թբիլիսիում, դարձել հանրաճանաչ հրուշակագործ և շատ ուրախ է մեր երկրի այն երիտասարդների համար, ովքեր բարձր են գնահատում կրթությունը և ամեն գնով ձեռք են բերում իրենց նախընտրելի մասնագիտությունը։ Սկսել եմ հավանել մեր ժամանակակից երիտասարդները, ահագին պրոգրես կա, լավ է, որ դուրս են գալիս, գնում են սովորելու, թե Թիֆլիսում, թե Հայաստանում, թե Երևանում, տարբեր երկրներում, շատ եմ նկատում, որ Եվրոպաներում էլ են արդեն մեր երիտասարդները սկսել գնալ։ Մի տեսակ ուրախանում եմ մեջս, որ ասենք մենք քիչ տեմպերով ենք գնում, դանդաղ տեմպերով ենք գնում, բայց կա շարժ, այդ դա լավ է, բայց չմոռանանք մերը, ուր էլ որ գնանք, ուր էլ որ լինենք, ինչ էլ որ դառնանք, մերը միշտ ասենք խճկենք ամենուրեք։